vadet. Allah'ın teslimi olmak. Bu sünnet vakti ama bu sünnet. Bir çorak bakay. Aksiyonun nasnede. Ne gerku. Karabuk tema yandıra darna. Araçine. Երևի 10 օր առաջ ես հանդիպում եմ ունեց էր պրենք ընկերության ներկայացուցիչների հետ, ովքեր մտադիր են Հայաստանում Գերմանիայի հրապարակ կառուցելու գործընթաց սկսել և պայմանավորվածության համաձայն աշխատակցության նախարարությունը հետ երկբաղվել են հարցով և հիմա մենք ունենք մտահոգություն, թե կառավարությունն այս հարցում կոնկրետություն չի մսում և մենք մեր պարտավորությունները ինչ-որ առումով չենք կատարում, այսինքն հնարավորություններով մեր դիսկորոշումը հնցի վերաբերյալ։ Պարզել նրանքով կասել դեր ամենցել հանդիպում ընկերության ներկայացուցիչների հետ և ընդհանրապես ինչ պայմանավորվածություն են ձեռք և ինչ ուղղտեր է հասել ընկերությանը։ Մայր Վարդապետ, մենք մի աշխատանքային ընկերության ներկայացուցիչների հետ պայմանագիրը հայերեն եթե պարտում բացատրված ուշադրության մեջ մի քանի անգամ նաև փորձություն ենք անցկացրել մտերիմ ներկայացուցիչներն են հանդիպումներ ենք ունեցել պատերազմաշողների փորձագետների հետ այս թեմայով և սպասում ենք ներկայացուցիչների ներկայացուցիչների փորձագիտական եզրակացությանը այդ պայմանագրի կապակցությամբ, որը ըստ պայմանավորության տրամադրվի և ուշադրությունը մենք կարող ենք գնահատել եղած հաստատությունները, իր որոշումները և ձեր հանձնարարությամբ ներգրավի կառավարության առաջնահերթում կամ ինչպես կհամարվի։ Շատ լավ, ես ուզում եմ հասկանալ փորձագրության արդյունքում մենք ինչ պետք է հասկանանք պայմանագրի տեքստի հետ, տեքստի մեր վերաբերմունքը, թե նախագծին մեր վերաբերմունքը։ Այսինքն նախագծի հետ կապված որևէ վերապահում ենք, այսինքն մենք ունենք այդ նախագծի հետ ծիծում ենք։ Հավարձուպետ, քանի որ պայմանագիրը մենք ինչուշ էինք ստացել, ներանգներ են տեքստով էինք ստացել, երկարություն մի հնոց, ուարկեցին ռեզիտիկայի ինստիտուտ, որպեսի մասնագիտական երկարացության, քանի որ 2000 այս ռենկո ընկերության կողմից կառուցվող էներգետիկայի համալիրի շինարարական աշխատանքները սկսել են 3 ամիս հետո և շինարարությունը տևել է 25 ամիս և կառավարությունը իր վրա է վերցնում 20 տարվա պարտավորությունը ըստ այդ պայմանագրի, իսկ իրենց կողմից արտադրված էլեկտրաէներգիան Հայաստանի Հանրապետությունում լինելու է ավելցու ներսում շուկայում սպանման չէր լինելու, հարկանման խնդիր կա, իսկ մենք պարտական կողմից ունենք պայմանագրի միջև 2026 թվականը։ Էներգետիկայի ինստիտուտը պետք է տարի եզրակացությունը, որպեսզի մենք կարողանանք վերջնական ինչպիսի դիրքորոշում ունենալ կառավարությունը։ Շատ լավ, բայց ես կարծում եմ, որ հատկապես հիմա, երբ որ մենք խնդիր ունենք ներդրման միջավայրը վարելավելու, մենք պետք է արագ գործենք, որպեսզի մեր դիրքորոշումները և պոտենցիալ ներդրումները իրենց ամենակարծիքի մանա, հակառակ դեպքում ձգձգումները և այլն, ես նկատում եմ, եթե մենք ասում ենք այո, պետք է արագ ասենք այո, եթե մենք ասում ենք ոչ, պետք է արագ ասենք ոչ, հակառակ դեպքում մեր ձգձգումները կարող բոլորովին այդ տպավորություն թողնել և ես խնդրում եմ շատ արագ այդ խնդիրը լուծել և զեկուցել ինձ անձամբ դիրքորոշման մասին և եզրակացության մասին։ Շնորհակալություն այս բանը։ Պարոն Արաջանյան, այս կարող է դնա մինչ այդ պայմանավորվի, որ ես խնդիր նաև պատասխանատվություն տակերպանում, որպեսզի արագ կարգավորվի։ Հանցերի հետ հնչել են հայտարարություններ։ Ես ուզում եմ սա կապված երկու նկատառում անել։ Առաջինը, որ մեր դիսկորոշումը հետ վերջանում է, որ մենք կարծում ենք, որ էներգետիկ ոլորտի երկու հիմնական ցանցերը չպետք է լինեն սեփականատիրոջ տիրապետության ներքո,
Եվ մենք պետք է առաջիկա հնչատարակ որոշում տարածենք բարձրավոր այդ ցանցերի հետագա կառավարման մեթոդի մասին։ Ես կարծում եմ, որ մենք այս փուլում պետք է, այսպես ասած, վերջնական հայտարարություններ չանենք ընկերության վարկավիճակի մասին։ Մենք կարող ենք մի բան ասել, որ պետք է որոշենք, թե դա պետական կառավարման է մնում, թե այնուամենայնիվ որևէ մասնավոր կառավարման է հասնելու։ Մենք այսօր մի բան կարող ենք շատ հստակ հայտարարել, մենք պետք է բացառենք, որ այդ մասնավորեցման կամ կառավարման գործընթացում ներգրավված լինի իշխանության հետ առնչություն ունեցող որևէ անհատ կամ ընկերություն, բացառենք, որ որևէ օֆշորային ընկերություն կարող է ներգրավված լինել այդտեղ, բաց թափանցիկ հրապարակային մրցույթում պետք է այդ ամեն ինչ արագի, ասում եմ, երկու նախապայման կա, օֆշոր չի լինելու և իշխանության հետ կապ ունեցող որևէ մարդ և ընկերություն չի լինելու դրա կառավարողը, իսկ թե ինչպիսին պետք է լինի կառավարումը պետական թե մասնավոր, դա առանձին քննարկման խնդիր է, որովհետև այնտեղ կան ներդրումների որոշակի խնդիր, իսկ այսօր մեր պետությունը որոշակի վարկային սահմանափակումներ ունի, նաև պետական պարտքի սահմանային վիճակի կապակցությամբ, և ես կարծում եմ, որ կառավարության ներկայացուցիչները այստեղ իրենց հայտարարություններում պետք է ճկուն լինեն և վերջնական որոշման տպավորություն ստեղծող հայտարարություններ չանեն, բանավանդ որ պետք է որոշեն։